Ինձ համար շատ տարօրինակ էր, որ խորհրդանական մեծամասնությունը փորձում է ամեն գնով թեմատահայտվել գազի հարցով հազարավոր ձևավորման։ Ես իհարկե հասկանում եմ պատճառները, որովհետև գազի, այսպես ասած, չակերտներում պարտքը, որը ներկայացվեց որպես կինդեր սյուրպրիզ հայաստանի հանրության բնակիչներին, ըստ էության կազմում է այդ խայտառակ պայմանագրերի հիմքը, և խորհրդանական մեծամասնությունը ինքը հասկանում է թույլ տալ բզբզել այդ հիմքին, նշանակում է կասկածի տակ դնել գազային համաձայնագրերը, որովհետև վերջնաշով այդ համաձայնագրերով որ փոխվել է հայոց գազարդի բովանդակությունը, որոշումների ընդունման մեխանիզմը, մենաշնորհի իրավունքը և այլ և այլն, Հայաստանի կողմից որոշումների իրազդելու իրավունքի կորուստը և ամեն ինչ, ինչ որ մենք տեսնում ենք այդ համաձայնագրում։ Հետևաբար այս առումով կարելի է ասել, որ գոնե խորհրդանական մեծամասնության մոտ գերակշռեց սթափության զգացողությունը և առնվազն դեմ չարտահայտվեցին։ Ինչ կանի հանձնաժողովը կամ ինչ կհաջողվի հանձնաժողովին, փորձերը նկատում ունենալով, դե գիտեք, ավանդաբար իրավացի եք, ավանդաբար ազգային ժողովում ստեղծված բոլոր հանձնաժողովները գրեթե առանց բացառության կամ շոուի մասեն կազմում են, ինչպիսին որ դա ասենք մազութի հարցերով հանձնաժողովն էր, ինչպիսին որ դա մարտի մեկի հանձնաժողովն էր և այլ նմանատիպ այլ հանձնաժողովն էր։ Հիմա ես չեմ ուզում կանխավ կասկածի տակ դնել նրա աշխատանքի արդյունավետությունը, բայց ես գրեթե վստահ եմ, որ միևնույն է, որ քան էլ թույլատրվել է ձևավորվել հանձնաժողով, այդ ու ամենայնիվ թույլ չի տրվի հանձնաժողովին շատ լուրջ գործունեություն ծավալվի, եթե հարկ լինի կասեցնել կամ ձախողել նրա գործունեությունը կամ անորոշացնել կամ հետևանքների իրավական ուժը վերացնել, ապա դա պարտված վիճակ է։ Այո, ես ուզում եմ հասկանալ, որ խոսքը վերաբերվում է ոչ միայն Գազպրոմին հետ տեղի ունեցած կամ Ռուսաստանի Դաշնության հետ տեղի ունեցած մութ գործարքին, այլ ընդհանուր առմամբ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորին, որը փոխվեց սեպտեմբերի 3-ից հետո, և թույլ տալ, որպեսի ասենք նման մի սկանդալային թեմա բարձրացվի, ըստ որում ասեմ ձեզ, այդ խնդիրը բարձրացնելը շատ հեշտ է, որովհետև այդ պարտքը որևէ կերպ արտացոլված չի եղել պետության որևէ ֆինանսական փաստաթուղթ։